Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Զրուցակիցները քննարկել են երկրում ստեղծված իրավիճակին, առաջացած մարտահրավերների հաղթահարմանը, Հայաստանի սահմանամերձ համայնքների անվտանգությանն ու պաշտպանությանը, Արցախում բնականոն կյանքի վերականգնմանն ու Հայաստանի կառավարության կողմից ցուցաբերվող աջակցության միջոցառումներին վերաբերող հարցեր։ Մասնավոր այցով Գյումրիում էր Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Նախագահը հանդիպում է ունեցել Արցախյան երկրորդ պատերազմում տարբեր վիրավորումներ ստացած ժամկետային պայմանագրային զինծառայողների կամավորականների հետ։ Խոսելով զինծառայողների հետ, նախագահը տեղեկացել է վերջիններիս առողջական վիճակից։ Արմեն Սարգսյանը զրուցել է զինծառայողների հետ, վստահեցնելով, որ պատերազմում եղած պարտությունը դեռ վերջը չէ, հաղթանակներն առջևում են։ Եվ այս վիճակից կարող են դուրս գալ, եթե բոլորս միասին։ Ես ձեզ հետ, դուք ինձ հետ, բոլորս միասին։ Հա, դժվար է։ Առաջի անգամ չէ, որ դժվարություն ենք տեսնում։ Եկել ես չեմ եկել, ստեղ ձեզ դժվարությամբ մեջ պատմեմ։ 88-ին, երբ որ երկրաշարժի առաջի գիշերը ես համալսարանում դասախոս էի, իմ ընկերների հետ եկել ենք ստեղ, դուք չկայք ձեր մեծ մասը։ Եվ այն ինչ որ տեսել եմ այն ժամանակ, հա, ես չէի ճանաչում այն ժամանակ։ Այն ինչ որ ես այն ժամանակ տեսել եմ, իսկ դուք էլ եք դժբախտություն տեսել, բայց 88-ի երկրաշարժը բանը սարսափելի բան էր։ Եվ ես էլ տեսել եմ, բայց ես այն վկաներից եմ, որ գյումրեցիները այդ օրերին մարդիկ այն էլ կորցրած բան, բայց մեկ այլ գյումրեցին ոգով, բանով, մինչև այդ այն ամենավերջի բանը, որ դժբախտության մեջ մարդը իր էությունը չէր փոխում, այն դժբախտ հումորն էլ էր տեղը, այսինքն դու ձեզ չեք փոխել։ Նախագահ Արմեն Սարգսյանն այցելել է նաև Գյումրու Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի։ Հայկական կողմը Ադրբեջանին խնդրել է օգնել որոնողական աշխատանքների արդյունքում դուրս բերել զոհված զինվորների մարմինները։ Առաջիկայում ուրիշ քայլեր են կանելու, որպեսզի իրենք էլ հուշեն ադրբեջանցիներին, խնդրել ենք, որ ասեն, որտեղ կան մարմիններ, որպեսզի դուրս բերենք։ Արմավիրում անհետ կորած զինվորների ծնողներին ասել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Հարությունյանը նաև վստահեցրել է, ադրբեջանական կողմում հայտնված բոլոր գերիներին հետ են բերելու։ Որը կապիտան է, մեկը մայոր։ Իրանք փախել են, կոնկրետ փախել են։ Եվ որ են զինվորին դիմում եմ, ասում եմ, խնդրում եմ, ինչի՞ չօգնեցիր, ասում եմ, դիմումը կարողացա, օգնեցի։ Աղբերս 6-ած զինվորից մնացել է մեքենայի մեջ։ Մեզ դա վիալերնա, որպես փաստելի տվերն է։ Մենք խնդրում ենք, որ այս հարցին լուծում տաք, որովհետև արդեն 70 օր է իմ ծնողը աշխերի բարձին դեր չի դնում։ Ես որպես մայր, ես պատրաստ եմ ամեն ինչի, ինչ ձևով կլինի, անկախ նրանից, որ դիտե չէ, դուք չխաբեն ես տխտանները։ Ես ձեզ փոստանում եմ, առաջկա երկու օրը գնալու եմ այդ տեղը, այդ մեքենան նկարելու եմ, ինչ կա հնարավոր, կարևորը որ մարդ կա, որ գիտի։ Անունները սաղ նշվածա թվում նանի թղթի վրա, անուն ազգանով, ով ինչ պաշտոնա ներկայացնում, վերջի տվյալներով իրանք կան ձեր ասեմ, մեզ չեն ասում, մեզ ստում են, ինչ որ գաղտնիք կա դրա մեջ։ Այսօր օրվա վերջին ես գտնվում եմ հեռախոսի համարներն են նշել։ Մինչև օրվա վերջին չի բաղարոդիս արտիկի մոտ ձեր հեռախոսը տամ։ Այո, ճշտել եմ։ Արմավիրի մարզպետ Համբարձում Մաթևոսյան Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի, Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն Եպիսկոպոս Ադամյանի, Ջանֆիդա համայնքի ղեկավար Կամսար Ղորղանյանի, Բարձրաստիճան սպաների, պաշտոնյաների, հանրապետական գործադիր մարմինների եւ այլ ներկայացուցիչների հետ ներկա է գտնվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի կողմից սանձազերծված պատերազմում զոհված հերոսների հիշատակին նվիրված միջոցառմանը։ Նախագահ Արայիկ Հարությունյանը ազատամարտիկ Սեփ Հովար ջոկատի հրամանատար Ռուստամ Գասպարյանի հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական արիության համար հետմահու շնորել է Արցախի հերոս բարձրագույն կոչում, հանձնելով ոսկե արծիվ շքանշան։ Իսկ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի Էն զորամասի հետախուզական վարշտի հրամանատար ավագ լեյտենանտ Միրան Ավդալյանին 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար հետմահու պարգևատրել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։
Պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում նահատակված զինծառայողների անունները, նրանց թիվը 45 է։ Մարտական գործողությունների իմատաղիսի հատվածում հայտնաբերվել է 3, իսկ հարավային ուղությամբ 1 զինծառայողի աճյուն։ Այս մասին տեղեկացրել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թադևոսյանը։ Ընդհանուր առմամբ մինչև այսօր մարտական գործողությունների հետևանքով զոհվածների հայտնաբերված աճյունների թիվը 1073 է։ Դեկտեմբերի 24-ին տեղում որոշվել և բանակցության արդյունքում որոնումներ են իրականացվել նաև մատաղիսի հատվածում։ Այսօր որոնողափրկարարական աշխատանքները կշարունակվեն հարավային ուղությամբ։ Առայժմ բանակցություններ են ընթանում արդեն իսկ 1 խումբ է մեկնել Հադրութի հատված։ Մանրամասնել է Թադևոսյանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ականաձերծման գործողությունների միջազգային կենտրոնի մասնագետները շարունակել են աշխատանքը Լեռնային Ղարաբաղի տարածքի ականաձերծման ուղղությամբ։ Ռուսաստանի խաղաղապահ-ուժերի ինժեներական ստորաբաժանումները մաքրում են Ստեփանակերտի հյուսիսային մատույցները։ Գործողության ընթացքում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ-ուժերի ինժեներական ստորաբաժանումները ականաձերծել են ավելի քան 280 հեկտար տեղանք, շուրջ 107 կիլոմետր ճանապարհ, 452 բնակելի շինություն, հայտնաբերվել և վնասազերծ ծվել է ավելի քան 9000 պայթուցիկ առարկա։ Լեռնային Ղարաբաղի պայթունավտանգ առարկաներից տարածքն ականաձերծելու և մաքրելու ընթացքում ռուս խաղաղապահներն օգտագործում են ժամանակակից ռոբոտացված համակարգեր, որոնք թույլ են տալիս պահպանել ականաձերծման բարձր տեմպը լեռնային տեղանքներում և անբարենպաստ եղանակային պայմաններում։ Հայտնաբերված պայթյունավտանգ առարկաները և չպայթած զինամթերքը հանվում և ոչնչացվում են հատուկ սարքավորված աղբավայրում։ Զինամթերքը, որը հնարավոր չէ տարհանել, ոչնչացվում է տեղում անվտանգության բոլոր անհրաժեշտ միջոցների պահպանմամբ։ Լեռնային Ղարաբաղի մարդասիրական ականաձերծման ռուսական կենտրոնի զինծառայողները խաղաղապահության դաս են անցկացրել Ստեփանակերտի միջնակարգ դպրոցի աշակերտների համար, որտեղ նրանք պատմել են Ռուսաստանի խաղաղապահ-ուժերի ստորաբաժանումների խաղաղապահ գործունեության առանձնահատկությունների մասին։ Բացի այդ, ռուս խաղաղապահները դասեր են անցկացրել պայթյունավտանգ առարկաներ հայտնաբերելիս անվտանգության պահանջներին համապատասխանելու վերաբերյալ։ Դպրոցականներին պատմել են պայթուցիկ սարքերի դասակարգման և գործողությունների մասին։ Մասնագետները ցուցադրել են առաջին բուժօգնության կանոնները։ Ականաձերծման կենտրոնի զինծառայողները ցուցադրել են ռուս զինծառայողների սարքավորումների նմուշներ, ականաձերծման հանդերձանք և դյուրակիր պայթուցիկ սարքի որոնիչ, որը էլեկտրոնային բաղադրիչների հիման վրա հայտնաբերում է պայթուցիկ սարքեր։ Ընդհանուր առմամբ դասերին մասնակցել են միջին և ավագ դպրոցի ավելի քան 80 աշակերտ, ուսուցիչներ և ծնողներ։ Ազգային ժողովում կազմակերպված աշխատանքային քննարկման այսօր մասնակցել է նաև Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը։ Նա նշել է, որ Ադրբեջանի զինված ուժերը գտնվում են Հայաստանի Սյունիք բնակավայրից 100 մետր հեռավորության վրա։ Նոյեմբերի 9-ին, ինչպես գիտենք, կնքվեց այդ համաձայնագիրը, որտեղ որ հստակ առաջին կետով ասվում էր, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ այդ պահին կանգնած են։ Մենք բնականաբար մնացինք կանգնած մեզ բաղեցված դիրքերում, ապահովելով մեր բնակավայրերի անվտանգությունը։ Շատ անսպասելիորեն դեկտեմբերի 17-ին առավոտյան հրաման իջեցվեց Պաշտպանության նախարարության կողմից, որ ձեր զբաղեցրած բնակեցերը թողեք, դիրքերը թողեք և անցեք արդեն Հայաստանի Հանրապետության սահմանների վրա։ Դա իրականում մեր համար, կոնկրետ կապանցիներիս համար շատ լուրջ խնդիրներ է այսօր հադրությամբ առաջացել, որի վերաբերյալ ես առիթ եմ ունեցել բազմաթիվ անգամ բարձրաձայնել, ինչպես մամուլում, այնպես նաև անհատական հանդիպումների ժամանակ։
Այսօրվա դրությամբ, ուրեմն զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության սահմանային դիրքեր, սահմանի վրա դիրքեր, մենք ունենք հետևյալ պատկերը. Թշնամին կոնկրետ մեր բնակավայրերից, օրինակ բերեմ, Սյունիք բնակավայրից գտնվում է բնակելի հատվածից 100 մետր հեռավորության վրա։ Կապան քաղաքից բնակելի հատվածից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Եվ այդ բնագծերը զիջելով լուրջ խնդիր է առաջացել, որ կարևոր, շատ կարևոր բարձունքներ, որոնք որ գտնվում են թե Սյունիք համայնքի, թե Կապան համայնքի դիմացին, այդ բարձունքները թշնամու կողմից զբաղեցնելով կոնկրետ քաղաքը, Կապան քաղաքը և որոշ այլ բնակավայրեր դառնում են լուրջ թիրախ թշնամու համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Արաքելյանը մամուլի ասուլիսով է հանդես եկել։ Վիրավորում ստացած բոլոր զինծառայողները կդառնան 1000 դրամների հիմնադրամի շահառու, ասել է նախարարը։ Վիրավորումները, որ կա, այդ բոլոր զինծառայողների մասով իրականացվում է հաշմանդամության խմբի տրամադրման գործընթաց, այսինքն այդ մարդկանց աջակցությունը չի սահմանափակվում միայն նրան, մասնավորապես հարցը, այո, կարևոր է, այդ հարցին էլ ուզում առադառնալ, մենք նաև բավականին ակտիվ իրականացնում ենք բժշկական սոցիալական փորձակնության մեր գործընթացը, մասնավորապես հաշմանդամության խմբի տրամադրում, ընդ որում այդ գործընթացը հնարավոր արագության շրջանակներում մաքսիմալ պարզեցրել ենք, մասնավորապես չկա որևէ անհրաժեշտություն այցելել մեր գրասենյակներ, տրամադրել փաստաթղթեր, դիմումներ գրել, մենք ինքներս այցելում ենք բժշկական հաստատություններ և նաև պայմանավորվելով քաղաքացիների հետ այցելում ենք տներ, ընդ որում նույնիսկ չենք էլ սպասում, որ քաղաքացիները մեզ զանգահարեն, ունենալով վիրավորում ստացած քաղաքացիների ցանկը, մեր աշխատակիցները կապնվում են և իրենց այդ պայմանավորության արդյունքում այցելում են տներ, յուրաքանչյուր օր մի քանի տասնյակ այցեր ունենում ենք և նաև գործընթացը ամփոփելով տրամադրում ենք հաշմանդամության խմբեր, այն քաղաքացիները, ովքեր ստանում են հաշմանդամության խմբեր, այնուհետև նաև պաշտպանության նախարարության կողմից կստանան տեղեկանքներ, բոլոր վիրավորում ստացած քաղաքացիները արդեն կդառնան հիմնադրամի հիմնական շահառու։ Մեսրոպ Արաքելյանը նաև խոսել է նոր սահմանամերձ դարձած համայնքների բնակիչներին աջակցության ծրագրեր տրամադրելու մասին։ Տավուշի մարզի համայնքները և նաև մի փոքր համայնքներ կար Գեղարքունիքի և նաև Արձորի և Արարատի մարզում այս պահին այդ մասով տեղի ունենում քննարկումներ և առաջիկայում վերջնական համայնքների ցանկը ճշգրտումը մեր գործընկեր նախարարությունների հետ կունենանք և նոր սահմանամերձ համայնքները, որոնք պատերազմի հետևանքով դարձել են սահմանամերձ, կհայտնվեն այդ ցանկում և սոցիալական աջակցության մասին օրենքում նախատեսված աջակցությունները նաև կտարածվի այդ համայնքների բնակիչների վրա, եթե կլինի անհրաժեշտություն կոնկրետ դեպքերում, որ այդ օրենքի շրջանակներից դուրս աջակցության կարիք կամ մասնավորապես միանվագ փոխհատուցման, ինչպես արդեն նշեցի, մենք ունենք մի ծրագիր, որ այդ պատերազմի հետևանքով տեղի ունեցել ավելացումներ փոխհատուցվել են։ Համավարակի պատերազմի օրերին ուսումնական հաստատություններում լայնորեն կիրառվեցին էլեկտրոնային գործիքները։ Կորոնավիրուսային իրավիճակին գումարվեց Արցախից տեղահանված դպրոցականների խնդիրը, մինչդեռ պետք էր լուծումներ գտնել կրթության իրավունքի իրացման համար։ Իրավիճակը ստիպեց արագ տեմպերով գործարկել կրթության կառավարման տեղեկատվական համակարգի հնարավորությունները։ Մենք կարողացանք շատ արագ գործարկել էլեկտրոնային մատյանը և էլեկտրոնային օրագիրը, որը թույլ տվեց ուսուցիչներին ուրեմն կազմակերպել դասապրոցեսի գնահատումը, անցկացված թեմաների ներմուծումը էլեկտրոնային եղանակներով, իսկ ծնողներին նաև իրազեկված լինել պրոցեսից օրագրի միջոցով։ Հրաժարվել են ոչ միայն թղթային մատյաններից, օրագրերից, նաև թղթեր տանել, բերելուց։ Աշակերտների անձնական գործերը հիմա էլեկտրոնային են։ Երեխային դպրոցից դպրոց տեղափոխելն էլ ժամանակատար չէ, չկա ավելորդ քաշքշուկ։ Երեխայի ծնողը դիմում էր գրում այն դպրոցում, որտեղ սովորում է երեխան, նրան տալիս էին տեղեկանք, որ նա սովորում է այդ դպրոցում և պատրաստում է տեղափոխվել մեկ այլ դպրոց։ Այս տեղեկանքը տարվում էր այն դպրոց, որտեղ պիտի տեղափոխվեր երեխան, վերցնելով տեղեկանքը տալիս էին մեկ այլ տեղեկանք, որով հավաստում էին, որ իրենք պատրաստ են ընդունել երեխային, և միայն այս տեղեկանքի հիման վրա սովորողի ծնողը կարող էր վերցնել
անձնական գործը։ Հիմա այդպիսի խնդիր չկա։ Կրթական ոլորտում բարեփոխումները Հայաստանի ստանձնած հանձնառություններն են բաց կառավարման գործընկերության շրջանակներում։ 2018-20-ը ամփոփում են արդյունքներից հիմնականում գոհ։ Վստահ են, փոփոխությունները բարձրացրել են վստահությունը կրթական հաստատությունների կառավարման խորհրդների հանդեպ։ Բացառվել են շահերի բախումը և պետական ուսումնական հաստատության բյուջեի պլանավորումը, հրապարակումը հենց ուսումնական տարեսկզբին տվյալ ուսումնական հաստատության համայնքի համար։ Առաջին դասարանցիների գրանցումը եւս այս ծրագրի շրջանակներում է դարձել էլեկտրոնային գործիքով բացառում են կոռուպցիոն ռիսկերը դպրոցների կամայական որոշումները։ Կրթական բոլոր մակարդակների համար համակարգն աշխատում է պետրեգիստրի հետ համապատասխանեցված, նույն սովորողի բազմակի հաշվառումը բացառված է։ Որևէ դպրոց կամ ուսումնական հաստատություն չի կարողանա այնտեղ երեխա գրանցել, եթե այդ երեխան բնակության պետական ռեգիստրում չկա։ Այստեղ արդեն երեխաների թիվ ֆինանսավորման հետ կապված այդ բոլոր խոչընդոտները, մտավախությունները, մտահոգությունները ուղղակի դուրս են գալիս։ Հավաքագրվող տվյալները հիմնավոր վերլուծությունների հնարավորություն են տալիս խնդիրները բացահայտելու, լուծումներ գտնելու համար։ Կլինի որևէ օղակում թերացում, անգործություն կամ պարտականությունների ոչ պատշաճ կատարում, կարելի է այդ մասին ահազանգել։ Գործիքակազմը պարբերաբար թարմացվում է դրան շահառուների հետ գործակցությամբ։ Կան որոշակի նրբություններ, որոնց տիրապետում են հենց դպրոցում աշխատող մարդիկ։ Ու չես կարող այդ ամբողջությամբ այդ նրբությունները հաշվի առնել ի սկզբանե եւ այլն։ Եվ այդ առումով այո, մենք սովորում ենք։ Դպրոցները, ուսումնական հաստատությունները մեզ օգնում են նաեւ կատարելագործել համակարգը։ Չեն բացառում մշտադիտարկման մեխանիզմների ներդրման հնարավորությունը։ Առաջիկայում կսկսեն մշակել ԲԿԳ 2021 թվականի գործողությունների ծրագիրը։ Պատերազմական գործողությունների ընթացքում արտակարգ իրավիճակների պետական ծառայության վարչական շենքը հրթիռակոչվել է պարբերաբար, վնասվել է վարչական տարածքը, տեխնիկան ու սարքավորումները, աջակցություն են խնդրել Ռուսաստանի Դաշնության գործընկեր կառույցից, պատասխանը չուշացել։ Сегодня парк ГСЧС пополнился техникой. Այսօր արտակարգ իրավիճակների պետական ծառայության ավտոպարկը համալրվել է նոր ու ժամանակակից ստանդարտներին համապատասխանող տեխնիկայով՝ 6 հրշեջ մեքենա, 1 վերամբարձ կռունկ, 4 ուազ խանտեր ամենագնաց դաշտային խոհանոց եւ 100 կիլովատ հզորությամբ գեներատորներ։ Аналогичная техника, работающая на территории Российской Федерации. Դրանք անալոգային մեքենաներ ու սարքավորումներ են փորձարկվելու հաջողությամբ օգտագործում են Ռուսաստանի Դաշնության տարբեր հատվածներում, ինչպես բարդ եղանակային պայմաններում, այնպես էլ բարդ տեղանքում։ Վստահ եմ, այն ստորաբաժանումները, որոնք զբաղվում են փրկարարական ու հրդեհաշիջման աշխատանքներով, այս սարքավորումների եւ մեքենաների միջոցով ավելի արդյունավետ կգործեն։ Եվ սա դեռ ամենը չէ։ Համագործակցության շրջանակներում Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարությունը հետ պատերազմյան Արցախում իրականացնում է հումանիտար օգնության տարաբնույթ ծրագրեր։ Разрушена инфраструктура и здания сегодня восстанавливаются с использованием строительных материалов. Ավերված մեր ենթակառուցվածքները այսօր վերականգնվում են նաև Ռուսաստանի Դաշնության տրամադրաչինանյութերով, բացի այդ ռուսսակրավորներն Արցախում ականաձերծման եւ փրկարարական այլ աշխատանքներում են ընդգրկված։ Համոզված եմ, առաջկա տարիներին մեր փոխհամագործակցությունը ավելի է ամրապնդվելու։ Сегодня мы завершили перевозку гуманитарных грузов. Այսօր ավարտել ենք դեպի Արցախ հումանիտար բեռնափոխադրումը, շինանյութ, առաջին անհրաժեշտության պարագաներ, տեխնիկա եւ սարքավորումներ, ընդհանուր 54 վագոն։ Նպատակը մեկն է՝ բարելավել պատերազմից տուժած արցախցիների կյանքը, եւ համոզված եմ, այդ աշխատանքները շարունակական են լինելու։ Մաղթում եմ արդյունավետ համագործակցություն։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 621 նոր դեպք, ապաքինվել է 1049 քաղաքացի, արձանագրվել է մահվան 19 դեպք, նախորդ օրն արձանագրվել է մահվան 8 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 671 է։ Այսօր մի խումբ քաղաքացիներ փակել են Երևանի Բաղրամյան-Պրոշյան փողոցների խաչմերուկը պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ոստիկանությունը բերման է ենթարկել ակցիայի մի քանի մասնակիցների, այնուհետև քաղաքացիները սկսել են երթ իրականացնել։ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիները Բաղրամյան պողոտայից երթով գնացել են օպերա։ Դուք թուրքի հետ պատրաստ եք լեզու գտնել, ադրբեջանցու հետ արդեն լեզու եք գտնում, մշտապես զիջելով Եվ դեք չեք ուզում, որ ընդամենը կատարեք մեկ քայլ, գլխավոր պատասխանատուն հեռանա, հնարավորություն տվեք, որպեսզի ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողովը
նոր որոշում ընդունեն։ Պետական եկամուտների կոմիտեն հիշեցնում է, որ 2020 թվականի դեկտեմբերի 31-ից գործելու է Հայաստանի կառավարության 2020 թվականի հոկտեմբերի 20-ի թիվ 1708 այն որոշման հավելվածով սահմանված ցանկում ընդգրկված թուրքական ցագման ապրանքների ներմուծման վերաբերյալ արգելքը 6 ամիս ժամկետով։ Պետ եկամուտների կոմիտեն այս մասին հաղորդագրություն է տարածել։ Մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ը ներմուծված ապրանքների նկատմամբ նշված արգելքը չի գործի միայն այն դեպքում, եթե մինչև այս տարվա դեկտեմբերի 31-ը այդ ապրանքների նկատմամբ իրականացվեն բոլոր համապատասխան մաքսային գործառնությունները, մասնավորապես դրանք հայտարարագրվեն ներքին սպառման համար բաց թողում մաքսային ընթացակարգով, վճարվեն համապատասխան մաքսային վճարները եւ ապրանքները բաց թողնվեն մինչև նշված օրը։ Հայաստանի պետ եկամուտների կոմիտեն հորդորում է նաեւ հետայիսու ապրանքների առևտրային փաստաթղթերում նշում կատարել ցագման երկրի վերաբերյալ իսկ հնարավորության դեպքում եւ մաքսային մարմնի պահանջով ներկայացնել ցագման երկրի հավաստագիր կամ հայտարարագիր։ Հիշեցնենք, որ ներմուծման արգելքը տարածվում է բոլոր երկրներից՝ Թուրքիայից, Վրաստանից եւ այլ ներառյալ ԵԱՏՄ անդամ երկրներից ներմուծվող թուրքական ցագման նշված ապրանքների վրա։ Արցախյան պատերազմի ամենաթեժ ժողերին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնը Վարդան Պետրոսյանի հետ համատեղ որոշեց դիմել ռիսկի եւ իրականացնել վերելք ներկայացման առաջնախաղը։ Վերելք ներկայացումը, որով պատրաստվում էինք մենք բացել 155-րդ թատերաշրջանը, առանձնահատուկ էր այդ ներկայացումը, որտեղ ներկայացման մեջ հրավիրված էր Վարդան Պետրոսյանը, թեմատիկայով ինքը շատ էր համապատասխանում մեզ եւ մենք պատրաստում ենք մեծ շուկով նշել։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հովանավորությամբ արդեն իսկ հետաձգված ներկայացումը տեղի ունեցավ։ Ինչպես եւ սպասվում էր նույնիսկ հայ ժողովրդի համար ամենաօրհասական օրերին, դահլիճը լեփլեցուն էր։ Շատ կարեւոր էր, որ երբ որ երկրում կռիվ էր ու պատերազմ էր, մենք էլ թիկունքում էստեղ պիտի աշխատանք անենք ու մենք որոշեցինք, որ ներկայացումը խաղանք ոչ միայն Գյումրիում, այլև մայրաքաղաքում, ժամանակապակումով իհարկե, հանդիսատեսի քանակով եւ ամենակարևոր նպատակն այն էր, որ ամբողջ հասույթը պիտի նվիրենք մեր զինվորներին եւ զինվորի կյանքի ապահովագրությանը, հիմնադրամին ամբողջ հասույթը ուղարկվեց հիմնադրամի 2 միլիոն 400 դրամ, բացի դրանից նաև Գյումրիում ներկայացումներ խաղացինք, որտեղ գումար ուղարկեցինք այդ դեպքում էլ արդեն համահայկական հիմնադրամին։ Ամբողջ աջակցությունը հենց նախարարության աջակցությամբ է եղել, 7 միլիոն դրամ աջակցել են ամբողջ նախագծի իրականացման համար։ Վերելքը հայի ու հայ ժողովրդի ճակատագրի մասին է։ Ներկայացման ողջ ընթացքում կարմիր թելի նման անցնում է Կոմիտասի կյանքը, որն համեմված է հայության պատմությամբ, խնդիրներով, մարտահրավերներով, որոնք եղել են մեր առջև։ Հատկապես պատերազմական օրերին վերելքը ավելի քան արդիական էր։ Ինչպես ասել է հայ մեծ զորավար մարշալ Հովհաննես Բաղրամյանը, պատերազմում թիկունքը հաղթանակի կեսն է։ Մենք պարտավոր ենք ամուր թիկունք լինել մեր բանակի համար, ամուր ֆիզիկապես եւ հոգեպես։ Եվ այս դժվար ու ծանր օրերին, կատարելով մեր հայրենասիրական պարտքը, քաղաքացիական պարտքը մեր բանակի հանդեպ ամուր թիկունք կանգնելու համար, Գյումրու պետական թատրոնի հետ որոշեցինք աշխատել նաեւ ստեղծագործական ճակատում, բեմում, որքան էլ որ դա հոգեբանորեն դժվար լինի մեզ համար։ Աստված մի հարստացե, եթե նման օրեր լինում են, իսկ մեր ազգը ցավոք սրտին շատ է ունեցել նմանատիպ օրեր ողբերգական, այդ օրերին ինքը անհրաժեշտություն է։ Նույնիսկ հայտնի ֆիլմը կա հին օրերի երգը, երբ որ այդ պատերազմի տարիներին թատրոնը գործում է։ Թատրոնը եթե աշխատում է, ուրեմն կյանքը շարունակվում է։ Թատրոնը եթե ստեղծագործում է, ուրեմն կյանքը իր ընթացքի մեջ է։ Թատրոնը նաև տալիս է քեզ հարցեր, որտեղ է մեր սխալը եւ ինչ պիտի անենք այդ սխալը ուղղելու համար։ Ինչպես Գյումրիում, այնպես էլ Երևանում ներկայացումը բեմ բարձրացնելու հնարավորությունը խիստ կարևոր էր, որովհետև վերելքը նաև թիկունքն ուժեղ պահելու մասին է։ Փորձը ցույց տվեց, որ հատկապես այդ օրերին հանդիսատեսն ուներ մշակույթի կարիք, հանդիսատեսն ուներ թատրոնով սնվելու, թատրոնով ապրելու եւ գոնե կար ժամանակ կտրվելու այդ առօրյա հոգսերից։ Հետո ներկայացումը խաղացինք Երևանում, Երևանում էլ բնականաբար լայն արձագանք գտավ, ջերմընդունելության արժանացավ, ոգևորող էր, տրամադրող էր։ Հայ հանդիսատեսը վերելքը գնահատեց իր ներկայությամբ, նույնիսկ պատերազմական օրերին, թե մայրաքաղաքում, թե աճեմյանցիների հարազատ Գյումրու դրամատիկականում։ Տիգրանոյի Կուրղինյան, Խան Հովանեսյան, Այսօր։ Նրանք երթի միջոցով իրենց ձայնը լսելի դարձրեցին 2017 թվականին։
եւ այսօր 2020-ին։ Նախագահ Թրամփին սատարող կինընտրողների թիվը մեծ չի եղել 2016 թվականի քարոզարշավից սկսած, պայմանավորված կանանց նկատմամբ ոտնձգությունների մասին շրջանառվող մեղադրանքներով։ Totally and absolutely մինչև 2020 թվականի ընտրությունները։ Կեղծ լուրերը պնդում են, որ արվարձաներում բնակվող կանայք ինձ չեն սիրում, քանի որ բարեհամբույր չեմ։ Նա նախագահ է, որը աջակցում է մայրերին, նա նախագահ է, որը սատարում է կյանքը։ Ակտիվիստները պնդում են, որպեսզի Բայդենի վարչակազմը հրաժարվի այդ քաղաքականությունից։ Բայդեն, Հարիս վարչակազմը եւ բոլոր գործակալությունները պետք է վերլուծեն, թե ինչն է անհրաժեշտ, ինչը պետք է չեղարկել եւ ինչը վերականգնել։ Շատ կարեւոր է, որ այդ բոլորը դիտարկվի քաղաքականության գերակայությունների տեսանկյունից։ Բայդենի օրակարգը կանանց վերաբերող հարցերում ներառում է տնտեսական անվտանգության վարելավում հավասար վարձատրության եւ հղիության խտրականության վերաբերող ացման միջոցով աշխատանք ընտանիք հավասարակշռության, այդ թվում ծնողական արձակուրդի եւ երեխայի խնամքի ապահովում, առողջապահության մատչելիություն, կանանց նկատմամբ բռնության վերացում եւ կանանց իրավունքների եւ կարողությունների հզորացում։ Բայդեն-Հարիս վարչակազմում կանանց հարցերը գերակայն լինելու հաշվի առնելով, որ կանայք ունեն շատ առաջնահերթություններ։ Թրամփի օրոք գործադիրի 15 պաշտոններից միաժամանակ զբաղեցրել է առավելագույնը 4 կին, եւ դա ամենացածր ցուցանիշն է եղել վերջին շրջանում։ Մեկ այլ բաժանարար թեմա է հղիության արհեստական ընդհատման հարցը։ Բարեպաշտ կաթոլիկ Բայդենը նշել է, որ անձամբ ինքը դեմ է դրան, սակայն կարծում է, որ դա օրենքով պաշտպանված կանանց վերարտադրողական իրավունքի մաս է։ Վերջին երկու ընտրություններից հստակ երևում է, որ գերագույն դատարանում կյանքի պահպանման կողմնակից դատավորների նշանակ Դոնալդ Թրամփի խոստումը նրան աջակցելու դրդապատճառներից մեկն է։ Ակնկալվում է, որ Բայդենը չեղյալ կհայտարարի հղիության արհեստական ընդհատման և վերարտադրողական առողջության սահմանափակումներին վերաբերող Թրամփի քաղաքականությունը։ Սեպտեմբերի 27-ին ադրբեջանա-թուրքական զորքերն ու վարձկանահաբեկիչները լայնածավալ ռազմական գործողություններ սկսեցին Արցախի հանրապետության դեմ։ Ազգը բանակ դարձած ոտքի կանգնեց պաշտպանելու մեր հողայրենին, եւ ինչպես Արցախյան առաջին պատերազմին ապրիլյան մարտերին, այնպես էլ այս անգամ ոստիկանը զինվոր դարձավ։ Պատերազմի առաջին օրերից ոստիկանության զորքերի շուրջ 3000 ծառայող հերթափոխներով մեկնեցին ռազմաճակատ։ Նրանք մասնակցեցին Քարվաճարի, Հաթերքի, Ջրականի, Բերձորի պաշտպանական մարտերին։ Ծանր մարտեր մղեցին հատկապես Շուշի-Լիսագոր ավտոճանապարհի հարակից տարածքում, ինչի ընթացքում ոստիկանության զորքերն ունեցան մեծ կորուստներ։ Պատերազմի ողջ ընթացքում ոստիկանության զորքերից անմահացան 38 ծառայող, վիրավորվեցին մոտ 4 տասնյակ, եւ մինչ այս պահն անհայտ կորած են համարվում 5 Ճանաչենք հայրենիքի պաշտպանության համար ընկած մեր բոլոր նահատակներին, հիշենք նրանց անուն առանուն և շարունակենք նրանց կիսատ թողած գործը։ Գնդապետ Արտյոմ Զարմիկի Միրզոյան Շարքային Հարություն Արմենի Ասերյան Շարքային Արթուր Միշայի Աղաջանյան Կրծեր սերժանտ Եղիշե Շավարշի Մարկարյան Շարքային Վարդան Սարգսիսի Միրզախանյան Շարքային Արտյոմ Սերգեյի Բալայան Հավաք լեյտենանտ Էդգար Վահագնի Գասպարյան Կրծեր սերժանտ Գևորգ Մկրտչի Թորոսյան Հավաք սերժանտ Խաչատուր Վրեժի Աղաջանյան Հավաք սերժանտ Տիգրան Եղիշի Մելքոնյան Կրծեր սերժանտ Արթուր Արսենի Սահակյան Շարքային Մանուկ Սամվելի Իսախանյան Կրծեր սերժանտ Գևորգ Միսակի Մելքոնյան Շարքային Սամսոն Հովանեսի Ղազարյան Շարքային Էդվարդ Ռուբիկի Հակոբյան Սերժանտ Էդգար Վալտերի Սարգսյան Լեյտենանտ Անդրանիկ Աշոտի Մարդոյան
Ավակ, Վահագն, Գագիկի, Հաջաթյան, Կրտսեր Սերժանտ, Հայկ, Ռուբենի, Գևորքյան, Կրտսեր Սերժանտ, Սերգեյ, Վաչագանի, Շաքրիկյան, Շարքային, Մհեր, Կամոյի, Մարտիրոսյան, Սերժանտ, Գոր, Սուրենի, Սարիբեկյան, Շարքային, Նորայր, Վարդանի, Սարգսյան, Շարքային, Լյովա, Արարատի, Գալստյան, Շարքային, Մեսրոպ, Գևորքի, Նազարյան, Շարքային, Աղվան, Վալերիկի, Խալաթյան, Շարքային, Դավիթ, Գառնիկի, Հարոյան, Շարքային, Արտյոմ, Կարենի, Ալոյան, Շարքային, Իշխան, Արշալույսի, Վարդանյան, Սերժանտ, Սուրեն, Ռոբերտի, Գաբրիելյան, Կրտսեր Սերժանտ, Բենիկ, Արթուրի, Լալայան, Շարքային, Վարդան, Նորիկի, Մնացականյան, Եղբայրներ, Շարքային, Գևորգ, Ռազմիկի, Գևորքյան, Կրտսեր Սերժանտ, Կարեն, Ռազմիկի, Գևորքյան, Եղբայրներ, Շարքային, Լևոն, Սմբատի, Անթանյան, Շարքային, Արմեն, Սմբատի, Անթանյան, Եղբայրներ, Շարքային, Ժորա, Սուրենի, Արզումանյան, Շարքային, Արամ, Սուրենի, Արզումանյան, Ոստիկանության զորքերին միացան և հայրենիքի պաշտպանության սրբազան առաքելությանը լծվեցին նաև ոստիկանության կենտրոնական ապարատի հատուկ նշանակության վարչության, բարեկապահագետային ծառայության գնդի, մարզային և տարածքային բոլոր ստորաբաժանումների ևս 3200 ծառայող, ոստիկանության տեսուչները, օպերլիազորները, համայնքային ոստիկանները, բարեկապահագետայինները և այլ ծառայողներ, ջրականի, Բերձորի, Շուշիի ու Մարտակերտի շրջանի տարբեր հատվածներում էին, նրանցից անմահացան 27-ը, վիրավորվեց 124 ոստիկան, ճանաչենք նրանց և հիշենք անուն առ անուն։ Ոստիկանության մայոր Թաթուլ Մերուժանի Օթարյան, ոստիկանության մայոր Վահե Աշոտի Ղազարյան, ոստիկանության մայոր Վազգեն Հմայակի Գրիգորյան, ոստիկանության մայոր Արտուշ Վանիկի Զոհրաբյան, ոստիկանության ենթասպա Սուրեն Սեյրանի Խաչատրյան, ոստիկանության ավակ սերժանտ Սերյոժա Սմբատի Վիրաբյան, ոստիկանության ավակ Լենտուշ Գրիշայի Գյոզալյան, ոստիկանության ավակ լեյտենանտ Կարեն Համլետի Բադոյան, ոստիկանության կապիտան Իգոր Սերյոժայի Ոսկանյան, ոստիկանության մայոր Սարգիս Ֆրունզիկի Նավասարդյան, ոստիկանության ենթասպա Միքայել Սամվելի Բաշոյան, ոստիկանության ավակ Գոր Վարուժանի Աջամյան, ոստիկանության ավակ սերժանտ Մհեր Մերուժանի Հարությունյան, ոստիկանության մայոր Արմեն Սամվելի Գրիգորյան, ոստիկանության կապիտան Սրապ Ֆայնբերգի Շահինյան, ոստիկանության մայոր Հակոբ Գեղամի Աղաբեկյան, ոստիկանության ավակ Սևակ Երվանդի Մովսիսյան, ոստիկանության ավակ ենթասպա Խաչիկ Վահանի Կարապետյան, ոստիկանության մայոր Կարեն Ջիվանի Մանուկյան, ոստիկանության փոխգնդապետ Մկրտիչ Ռաֆայելի Մուրադյան, ոստիկանության ենթասպա Սամվել Հենրիկի Քոչինյան, ոստիկանության մայոր Համլետ Պետրոսի Մքոյան, ոստիկանության կապիտան Հակոբ Ցոլակի Թովմասյան, ոստիկանության ավակ ենթասպա Ծովակ Հայկարամի Մադաթյան,
ոստիկանության մայոր Սիմոն Միշայի Ավաքյան, ոստիկանության ավակ լեյտենանտ Ռաֆայել Հովսեփի Նահապետյան, ոստիկանության գնդապետ Վահե Յուրիի Աթաբեկյան, Փառք հայրենիքի պաշտպանության համար ընկած մեր բոլոր գործընկերներին։ Ցավոք, մինչ այս պահը անհայտ կորած է համարվում ոստիկանության 6 ծառայող. գնդապետ Արմեն Մամիկոնի Վարդանյան, փոխգնդապետ Արման Գագիկի Հակոբյան, կրտսեր սերժանտ Կարապետ Միսակի Մելքոնյան, շարքային Սամվել Եղիշեի Մելքոնյան, ավակ Վիգեն Ժորայի Միրզոյան, ոստիկանության փոխգնդապետ Արմեն Սամվելի Ղազարյան։ Դինամո մարզադահլիճում կայացավ Հայաստանի հունահռոմեական ոչի միջամարտի մեծահասակների առաջնությունը։ Ըստ քաշային կարգերի երկրի չեմպիոններ եւ մրցանակակիրներ են դարձել 55 կիլոգրամ քաշային կարգում Ռուդիկ Մկրչյանը, Նորայր Հախոյանը, Կարնիկ Հովանիսյանը, 60 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Մելիքյանը, Տիգրան Մինասյանը, Ռոբերտ Կարապետյանը, 63 կիլոգրամ քաշային կարգում Հրաչյա Պողոսյանը, Մուրադ Հարությունյանը, Սամվել Աղաջանյանը, 67 կիլոգրամ քաշային կարգում Կարեն Ասլանյանը, Գուրգեն Ալեքսանյանը, Շանթ Խաչատրյանը, 72 կիլոգրամ քաշային կարգում Սահակ Հովանիսյանը, Սերյոժա Բեռնեցյանը, Սարգիս Թադևոսյանը, 77 կիլոգրամ քաշային կարգում Վարուժան Գրիգորյանը, Սամվել Գրիգորյանը, Արման Բաղդասարյանը, 82 կիլոգրամ քաշային կարգում Արտավազդ Վարդանյանը, Դերենիկ Մովսիսյանը, Գագիկ Հակոբյանը, 87 կիլոգրամ քաշային կարգում Վիգեն Նազարյանը, Գևորգ Թադևոսյանը, Գեգամ Թորգոմյանը, 97 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Շահինյանը, Ալբերտ Եղիկյանը, Կարնիկ Հակոբյանը, 130 կիլոգրամ քաշային կարգում Ռազմիկ Քուրդյանը, Ալբերտ Վարդանյանը, Արմեն Հարությունյանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ամփոփել է տարվա լավագույն ֆուտբոլիստ անվանակարգում 2020 թվականի քվեարկության արդյունքները։ Այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Հավաքելով 133 միավոր, Հայաստանի 2020 թվականի լավագույն ֆուտբոլիստ է ճանաչվել Հայաստանի ազգային հավաքականի ավակ և իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը, ով արժանանում է այս կոչմանը 10-րդ անգամ։ 79 միավորով երկրորդ հորիզոնականում է Հայաստանի հավաքականի և ղազախական Հայաստանի կիսապաշտպան Տիգրան Բարսեգյանը, 25 միավորով երրորդ տեղում է Հայաստանի ազգային հավաքականի և Սլովակիայի Ժիլինա Ակումբի կիսապաշտպան Վահան Բիջախչյանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ամփոփել է տարվա լավագույն մարզիչ անվանակարգում 2020 թվականի քվեարկության արդյունքները։ Հավաքելով 134 միավոր 2020 թվականի լավագույն մարզիչ է ճանաչվել Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը, 50 միավորով երկրորդ հորիզոնականում է Երևանի Արարատի գլխավոր մարզիչ Վարդան Բիջախչյանը, 48 միավորով լավագույն երյակը եզրափակել է Հայաստանի մինչև 21 տարեկանների հավաքականի և ՊԿՄԱ-ի գլխավոր մարզիչ Ռաֆայել Նազարյանը։ Հրաչ Սահակյան, Սպորտնայսօր։